Ավստրիայում Դանուբ գետում հայտնաբերվել է Լիբիայի նավթարդյունաբերության նախկին նախարարի դիակը, 69-ամյա Շոքրի Ղանեմը Մուամար Քադաֆի իշխանության տապալումից մի քանի ամիս առաջ էր հեռացել կառավարությունից։ 2006 թվականից ի վեր նա Լիբիան էր ներկայացրել նավթարտահանող երկրների կազմակերպությունում և հաճախ էր այդ տարիներին այցելում Վիեննա։ Ոստիկանությունը տեղեկացրել է, որ նրա մարմնի վրա չեն հայտնաբերվել բռնության հետքեր։ Հետաքննությունը շարունակվում է։ Լիբիայից հեռանալուց ի վեր նա բնակվել էր Վիեննայում և բաց առել հայրենիք իր վերադարձը։ Ավստրալիացի միլիարդատեր Քլիֆ Պալմերը հայտարարել է, թե կառուցելու է Տիտանիկ նավի 21-րդ դարի տարբերակը, պատվիրելով, որ 100 տարի առաջ կործանված Տիտանիկի կրկնօրինակի կառուցումն իրականացվի չինական պետական մի ընկերության կողմից։ Իր նախորդի պես չափազանց շքեղ այս նավը Տիտանիկ 2-ը իր առաջին ուղևորությունը 2016 թվականին իրականացնելու է Տիտանիկի ուղով Անգլիայից դեպի Նյու Յորք։ Արդեն իսկ սկսվել են նավի գծագրման և ներքին դիզայնի աշխատանքները։ Տիտանիկ 2-ը Տիտանիկի նման ունենալու է 840 սենյակ և 6 տախտակամած, ու իր նախորդից տարբերվելու է միայն ամրությամբ ու տեխնիկական և տեխնոլոգիական նորագույն միջոցներով։ Ճապոնիայի ոստիկանությունը հրշեց ծառայությունների և բանակային ուժերի իրականացրին երկրի ամենաբարձր, աշխարհում երկրորդ ամենաբարձր շենքը ահաբեկչական հարձակումներից պաշտպանելու փորձեր։ 634 մետր բարձրություն ունեցող այս շենքի պաշտոնական բացումը տեղի ունենալու մայիս ամսին։ Փորձերից մեկը իրականացվեց 350 մետր բարձրության վրա, որտեղ ահաբեկչի դերում հանդես եկող անձնավորությունը թունավոր գազ էր ուղում տասնյակ զբոսաշրջիկների ուղությամբ։ Ապրիլի 30-ին Նիդերլանդներում նշում էին Թաքու օրը, ազգային այս տոնի օրը հոլանդացիները կրում են նարնջագույն զգեստներ և զբոսնում քաղաքների փողոցներում կեսգիշերից կեսգիշեր։ Այդ օրը թագավորական ընտանիքը սովորաբար այցելում է տարբեր մարդկանց հանդիպում ընտանիքների հետ։ Այս տարի Բեատրիքս Թաքուն այցերի ժամանակ ուղեկցում էր թագաժառանգ Վիլեմ Ալեքսանդրը։ Թաքուհու մյուս որդին իշխան Ֆրիսոն ներկայումս մնում է կոմայի մեջ Ավստրիայում ձմռանը դահուկով լեռնի վարիչնելու ժամանակ տեղի ունեցած պատահարից հետո։